خلاص يا أذانكم، وانتو بهم هما سرار لاب سعوبين. Եթե լավ սորվիս, ամեն չէ կարող ես հասնել, աննային բան չկա։ Տղա ջան, դու չես հասկնա, որ մենք մի հետ հնարավորությունը չունենք։ Ապրես, շատ ապրես։ Ես հազի վերախոս հացը կվաստակեմ, օրվա հաց, իս դու կսեք դուր պարաբելու։ Դուք էլ ինձ կներեք, ես իսկապես չգիտեմ, որ դուք այսպիսի պայմաններում եք ապրում։ Բայց միևնույնը, ես իմ կարծիքը Հայկի ապագայի վերաբերյալ չեմ փոխում։ Ես բան եմ որոշել։ Ինչ? Քեզ իր տանը մուստասերոպի մոտ արես սորվելու։ Հա, բայց այդ մարդը կորցը թագախ սարկելն է։ Բոլոր արեսներն էլ կարևոր են, որ աշխարհի երեսին հավասար կշռություն ունենան։ Դի փորձես։ Ենքան փորձես մինչև կրնանաս հասկնաս այն գործը, որով համ քեզի օգուտ կտաս, համ էլ մարդկության։ Հայկ, դու մեզ պատասխանատվություն ես վերցնում քո սրի վրա։ Քո այն տարիքը չէ, որ դու տուն պահելու մասին մտածես։ Ես պիտի մորս օգնեմ։ Հա, օգնիր, բայց մի մոռացի, եթե լավ սովորես, ինչերի կարող ես հասնել, ինչեր կարող ես ունենալ։ Մանկությունից թվակներ կով չեմ համադրում այդ ամեն ինչ ինձ երևել է։ Ոտքը կզարտում, լիքի թվակը տոմեգի մեջ է։ Որ չմրսեմ, պետք է արագ շորերս հագնեմ ու երտամ ջուր կրելու։ Բայց լա հիմնա է, չկա բան եմ ասել։ Ու այդ ամեն ինչի համար ես ամենուր շնորհակալություն կհայտնեմ այդ 10 տարեկան երեխուն։ Բայց մեր նպատակն է գնել ձեզանից ձեր համեմատաբար երիտասարդ ընկերությունը եւ լայնել այն։ Այսօր երազանքների, նպատակների ու հույսերի յետևից վազող տղան կանգ է առնում։ Կանգ է առնում, որպեսի ընթացքի մեջ հանկարծ չկորցնի իր ամենակարևորը՝ երազանքը։ Մեծ պրեմիերա սեպտեմբերի 2-ից ժամը 21-ին Շանթ հեռուստաընկերության եթերում։